Բարև ձեզ հարգելի հայրենակիցներ, այսօրվա հաղորդումը օրգանապես երեկվա հաղորդման շարունակությունն է հանդիսանալու, որտեղ ես ձեզ ներկայացրի ազատամտություն թերթի ծրագրերը, ինչպես նաև ինտերնետային կայքի գործնեությունը, թե ինչով է զբաղված այս թերթը մամուլի այս օրգանը, այս մեդիան Հայաստանում եւ ինչու է գործում այսպես ազատ անկաշկանդ եւ ինչ տեխնոլոգիաներից է օգտվում։ Բացատրեցի, որ սա նոր մի ձև է մեդիայի ծառայություններում, երբ որ ժողովուրդը բևեռացված է երկու մասի՝ իշխանություն, ընդդիմություն, եւ վտանգ կա, որ ինչ որ շարժառիթների դեպքում սա կարող է հանկարծ միավորվել, այսինքն գալ ազգային մի գիտակցության, որը որ գբերի համախմբման, վերջը երկբևեռացումը անհարիր է տվյալ ազգին, տվյալ պետությանը երկարաժամկետ։ Հետևաբար նրա հետևանքները կարող են լինել այսպես անկանխատեսելի։ Այսինքն կարող են հանկարծ քաղաքական վերահսկողությունից դուրս գալ, ունենալ սեփական նոր կարծիքներ, նոր կազմակերպություններ կարող են առաջ գալ, որովհետև այդ լարվածությունը, երկբևեռությունը, ընդդիմություն, իշխանություն բերում է այդպիսի նոր վիճակների եւ երկար տևել չի կարող, այսինքն պիտի պարպում կատարվի։ Իսկ պարպումը դա նշանակում է կամ իշխանության կողմնակիցները հայտնաբերում են իրենց մեջ կեղծ ուժերին, դրանք վանում են, կամ ընդդիմության համակիրները գտնում են կեղծ ուժերին, վերջը երկու կողմում էլ օտար քաղաքականության հարցն է դրվում, արտաքին քաղաքականության գործակալների հարց կան, ծրագրերի հարց կան եւ այլն, այսինքն արտաքին քաղաքականության հարցերը կատարում են եւ իշխանության մեջ կատարողները եւ ընդդիմության մեջ, բայց երկար ժամանակ եթե հակասությունները ստեղծված են եւ նրանք զբաղված են մեկը մույսով եւ կատարվում է արտաքին քաղաքականության գլխավոր ծրագրերը այդ երկուսի հակադրությունից, վերջը հասարակությունը բուժում է ինքն իրան, ինչպես նկարագրեցի, եւ տեղի է ունենում ընդերքի միացում, ինչի շուրջը հանուն ազգային խնդրի, ազգապահպանման, պետության գոյության, տեսակի պահպանման, սրա շուրջը վերջը քանդվում են այս երկու բևեռները եւ առաջանում են հայրենասիրական պետականակերտման մոդելներ։ Ուրեմն սա կանխատեսելի է, որպեսզի սա հանկարծ տեղի չունենա, այսինքն ընդդիմության, ասենք կոնգրեսի ժողովուրդը, որին մենք ասում ենք լևոնականներ, եւ Սերժ Սարգսյանի ժողովուրդը, որին ասում ենք ՀՀ-ականներ, այսպես հոգնած ամեն ինչից, եւ տեսնելով երկրում կատարվող ամբողջ իրադարձությունները, ճանապարհներ են գտնում իրար հետ մերձենալու։ Եվ դա անպայման տեղի կունենա, որովհետև անտագոնիզմ մի ազգի մեջ երկար չի կարող շարունակվել։ Ուրեմն նրանք, որոնք որ կառավարում են այս համակարգերը կամ այս քաղաքականությունը, պետք է նախապես կանխարգելիչ քայլեր կատարեն դա չլինելու համար։ Ուրեմն պետք է ստեղծեն երրորդ նոր բևեռը, որը իր մեջ պիտի ներառնի այն հոսքերը, որոնք հանկարծ կփորձեն մերձանալ միմյանց հետ։ Եվ այս երրորդ բևեռը իր դիրքից պիտի հավասարաչափ թիրախիտակ վերցնի եւ ընդդիմությունը եւ իշխանությունը։ Ժամանակավորապես իր մոտ բերելով բոլոր հայրենասիրական ուժերին, որից հետո տեխնիկայի հարց է, թե նրանց հետ ինչպես կվարվի, ինչպես 1988 թվականին հրապարակ եկավ ազգային մտածողությունը, ազատ անկաշկատ հայրենասեր, եւ հետագայում տեսակ նրանց հետ վարվեցին այնպես, որ այդ բոլորը փախան հայրենիքից եւ արդյունքը հայտնի է։ Ուրեմն տեխնոլոգիան ընդհանրապես մակրո տեխնոլոգիան հայտնի է, որ մամուլը իր հետևից պետք է տանի հասարակությունը, բայց հասարակությունը ինչպես կարելի է տանել, երբ որ հասարակությունը արդեն գլխի է ընկել այդ խաղերը։ Ուրեմն պետք է մտածել նոր տեխնոլոգիաներ եւ ազատամտությունը այս նոր ձևի առաջամարտիկն է Հայաստանում։ Հնացած են առավոտը A1+-ը, չորրորդ իշխանությունը, հայկական ժամանակը,
տո էլ տեսակները կան, սրանք բոլորը հնացած են, հաճախորդ չունեն արդեն նման ասպես ասած առաջամարտիկներով էլ մարդ չես խափի, հասկանալի է։ Իշխանության կողմը իտ իրեն սպառել է H1-ը հեռուստաժամը, բոլոր հեռուստաժամերը գործում են հայկական հետաքրքրություններին հակոտնյա, բոլորը գիտեն արդեն ժողովուրդը նրան էլ չի վստահում։ Այսինքն դաշտը մնացել է վակուումի մեջ։ Եվ երբ որ ես կարդացի, որ Ազատամտության գլխավոր խմբագիրը նույն ինքը քաղաքական հետազոտությունների կենտրոնի տնօրենը, այսինքն խելոք մարդ, որը որ այս ծրագրերն է իրագործում, հասկացել է, բացատրում էր ինքը, չէ՞ իր նախաբանում, որ կարդացի ձեզ, որ թերթ կարդացող չկա։ Եթե առաջ մի քանի տասնյակ հազար էին թերթերը, որոնցով կարողանում էր մասաների գլուխը շեղել այս կամ այն կողմ, վիզը ոլորել, որ թերթ չի կարդում, բա ինչ պիտի անես։ Չես կարող վիզը բռնես։ 8000 է իջել ամենալավ թերթը, որը որ արդեն շուկայական դեղին բաներ է գրում։ Լուրջ թերթը կարդացող չկա։ Խոսքը վերաբերում է քաղաքական թերթերի իրադարձությունների մասին։ Հետևաբար պետք է մտածել մի բան, որ ամբողջ զանգվածը ուտի, գոնե 40,000 մարդ կամ 50,000 քո հետևից գա, իսկ հետո ուր կտանես, դու ինքդ գիտես։ Եվ այստեղ քաղաքական հետազոտությունների կենտրոնի տնօրենը խոստովանեց, երեք ես կարդացի, մեկ անգամ էլ կարդամ, որ այս ամենը նոր տեխնոլոգիաները, որտեղ քարկոծվում է Վազգեն Սարգսյանը, ոչ ոք ձայն չի հանում, բոլորի սրտին յուղ է իջնում, այո, նա բռնակալ էր, ճիշտ է, Կարեն Դեմիրճյանը նայել էր բռնակալ կաշառակերության հայրներ եւ այլն։ Մուրադյանը քաղսովետի եւ ունի հատուկ բաժին ազգային խայտարակության պատկերասրահ, որտեղ հիշեցնում եմ, նա գրում է, որ այնտեղ հայտնվողը իսկ ով պիտի հայտնվի այնտեղ, բանվորը գյուղացին, թե գործազուրկը, ոչ, այնտեղ պիտի հայտնվի մտավորականը, քաղաքական գործիչը, պետական պատասխանատուն, այն ինչ որ կազմում են պետության ողնահարը, եթե սրանց հանկարծ այդ տեղը ազգային խայտարակության պատկերասրահում դրվի, քաղաքական հետազոտությունների կենտրոնի տնօրեն Արտյոմ Խաչատրյանը հետևյալն է ասում, որ ինքը երաշխավորել է, այդ առնչությամբ կարող եմ երաշխավորել, որ յուրաքանչյուր քաղաքացի շատ նուրբ է գրած, հետաքրքիր է, քաղաքացի, չի գրած յուրաքանչյուր հայ, պետք է լինի յուրաքանչյուր հայ, քանի որ Հայաստանի քաղաքացիները բոլորը հայեր են, խոսքը եզդիների մասին չի, որ յուրաքանչյուր հայ, այստեղ գրած է քաղաքացի, այնտեղ երբևէ մեկ անգամ հայտնվելու պարագայում լավագույն դեպքում խիստ կապսոսա, դեսեք ինչ արտահայտություն է, որ լույս աշխարհ է եկել, այսինքն կանից ես, որ ծնվել ես, սա թուրքական Յաթաղանի շրջանի տառապանքներին հավասարասոր նախադասություն է, այսինքն այնպիսի տանջանքների կենթարկվես, ինչպիսի հոգեկան, հոգեբանական, եթե հայտնվեց ազատամտության այդ բաժնում եւ ինքը գրում է, երաշխավորում եմ ասում, ոչ մեկը անձեռնամխելի չեն, իհարկե, այդպես է խոստանում, բայց բացում է այդ տարտարոսը, որը ես վերնագիրներ գրել էի, չէ՞ արդեն, ազատամտության տարտարոս նախորդ հաղորդումը ժամանակ եւ այնտեղ մեկը մյուսի հետևից կախա տալու բոլոր նրանք այն քաղաքացիներին, բայց հայերին իհարկե, որին ցանկանա, որոնք խանգարում են էլի ինչ որ ուժի կամ պոտենցիալ, կամ հիմա, կամ հետո, որոնք որ գործ ունեն Հայաստանի հետ անելու, հիմնականում ցրել Հայաստանը,
խեղճացնել, փոքրացնել, ժողովրդին տանել այս կողմ, այն կողմ, այս գործը կիսաթո չեն թողնելու։ Եվ այս նոր տեխնոլոգիայով հայտնված ազատամտությունը, ազատության այս ճուտիկը հիմա էլ մտքի գաղափարի իր խոսականով մտքերը ասում եւ գործողությունները կնայենք տեսնենք համապատասխանում են թե չեն համապատասխանում, այսինքն հայ միտքը, մտավորականը, անցյալը, հեղինակությունը ամենակարևորը, հեղինակությունների ջարդը, հոգեբանական ջարդը, արդյոք չի բերում ֆիզիկապես զրկելով Հայաստանի հասարակությանը ղեկավարությունից, մտածողությունից եւ այլն։ Բերում է։ Եվ այս տեխնոլոգիան, որը որ ես ձեզ ցույց եմ տալիս, հստակ պրոտոկոլների մեջ գրված, դուք գիտեք պրոտոկոլները, նախադասություններն են, թե ինչպես պետք է հաղթել հակառակորդին։ Այսինքն գտնում եք նրանց հեղինակություններին եւ անվանազրկում եք։ Հասարակությունը դառնում է անգլուխ, արդեն հեշտ է տանել։ Պրոտոկոլները պիտի կարդաք լույսի մեջ եւ այնտեղ կհանդիպեք այդ մտքերին, թե ինչ պետք է անել հակառակորդի հետ, ինչպես պետք է մտավորականին, լիդերին, ղեկավարին փչացնել։ Տեխնոլոգիան այնտեղ գրած է եւ այս տեխնոլոգիան կրկնվում է ազատամտության մեջ։ Եվ այստեղ այնտեղ ինչ որ գրված է, այստեղ Արտյոմ Խաչատրյանը ամփոփում է հետեւյալ կերպ. Հայաստանն աշխարհում եզակի երկիր է, ահա մեր դժբախտությունների պատճառը։ Եվ նա գրում է այն ինչ որ գրված է պրոտոկոլներում, ոչ հայ-թուրքական պրոտոկոլներում, սիոնիզմի պրոտոկոլներում է գրված դա, որը չեք կարդացել եք կամ չեք կարդացել, պիտի գնաք աշխատությունների բաժնի արխիվից, հանեք կարդաք, հայերեն, անգլերեն, ռուսերեն, բոլորը կա։ Եվ այնտեղ կգտնեք հետևյալ մտքերը. Հայաստանն աշխարհում եզակի երկիր է, այսինքն այն տեխնոլոգիաները, որոնք որ մնացած երկրներում մենք կարող ենք կիրառել, գրված է այնտեղ։ Հայաստանի նկատմամբ պետք է առանձնահատուկ լինի, որովհետև նա եզակի երկիր է։ Եվ մարդիկ են եզակի հատուկ special տեխնոլոգիա է պետք, որը ես երեք անվանեցի նոնա տեխնոլոգիա մեդիայի մամուլի մեջ, թե ինչպես են դա անում։ Եվ այստեղ նա գրում է. Հայաստանն աշխարհում եզակի երկիր է, հիմնված կեղծ արժեքների վրա։ Այստեղ ամեն ինչ կեղծ է, եւ հիմնը, եւ զինանշանը, եւ դրոշը, եւ պաշտոնական պատմագրությունը, եւ ամենագլխավորը աստվածությունների պանթեոնի բնակիչները։ Ահա այս մեկ նախադասությունը, որը ցանկացած հայի պիտի սթափեցնի, որը մաս է կազմում այս ծրագրի, տեսեք, երբեք այստեղ ներքին անդոր չի հաստատվի։ Իսկ ինչի համար է պետք անդորը Հայաստանում, էներգակիրներ, գազի խողովակներ, Նաբուկո ծրագիր, սա ուր մտանք։ Եվ երբեք երկիրը չի մտնի դրական զարգացման հուն։ Իսկ ինչ է նշանակում դրական զարգացման հուն։ Ինչ բան է դա, դրական զարգացման հուն։ Կա բացասական զարգացման հուն, չգիտենք դա ինչ բան է։ Այսինքն երբեք չի մտնի մեզ համար բարենպաստ զարգացման հուն, այդպես պիտի ձևակերպել։ Ում համար, նրանց համար, ովքեր որ այս տեխնոլոգիան կիրառում են, հիմա նոր տեխնոլոգիա հայկական մենթալիտետի վրա։ Քանի դեռ կան այս արժեքները, որ արժեքները, կեղծ արժեքները, որը համարվում է հիմնը, զինանշանը, դրոշը, պաշտոնական պատմագրությունը եւ ամենագլխավորը աստվածությունների պանթեոնի բնակիչները։ Դուք պատկերացնեք ամբողջ պետական համակարգը պիտի կործանվի, փոխվի։ Խոսքը Հայաստանի ժողովրդինն է։ Եթե նա երբևէ սթափվի, այսինքն գա դեպի ինձ, ասում է Արտյոմ
Խաչատրյանը եւ ուզենա ավելի լավ իրականություն, ինչպիսին է դա սոցիալիստական, կապիտալիստական ֆեոդ, ավելի լավ իրականություն, ուտոպիա, ապա սկզբի համար պետք է գոնե հաշտվի ազատամտության հետ։ Բարձր մակարդակով գրված ավանտյուրա է։ Եւ հասկանա, որ միայն դա է ընդունակ ապահովելու արժանապատիվ գոյություն, ոչնչացնելով զինանշան, հիմ, պաշտոնական պատմագրություն, աստվածությունների դիցարան, ամեն ինչ, եւ դա կկոչվի արժանապատիվ գոյություն, առանց պատվի եւ արժանինքների, չէ՞, այդ գոյությունը, ազատ բռնությունից, անտաշությունից եւ կամայականությունից, որոնք որ այսօր Հայաստանում բոլոր մարդկանց մոտ ընդհանրական մենթալիտետ են կազմում հայ իրականությունը պատկերացնելու ժամանակ։ Այնտեղ բոլորը գիտեն, բռնություն կա իշխանությունների կողմից, կա անտաշություն իշխանությունների կողմից եւ կամայականություն։ Այսինքն սա, որ կարծես ծնվել է իշխանության ծոցից, որպես հակադրություն ընդդիմության Լևոն Տեր-Պետրոսյանի գործող, հանկարծ ինքը ունի իր սեփական ազգակործան ծրագիրը, որը խիստ տարբերվում է Լևոն Տեր-Պետրոսյանի ավազակապետության քայքայման ծրագրից, բայց սա ավելի ուժեղ է, որովհետև սա շփոթեցնում է արդեն դիմացինին եւ ամբողջ հայ իրականությունից հավաքում է հակառակորդներ ի օգուտ իրեն օգտագործելու համար, հակառակորդներ պետության դեմ, իսկ պետությունը դա հայկականությունն է, որը որ պետք է հանվի, որովհետև կեղծ արժեքներ ունեն, զինանշան, դրոշ եւ այլն։ Ահա սա էր ամբողջ այս մեխանիզմի բացատրությունը, որը որ ես ձեզ տվեցի 3, բայց գործնականորեն հիմա տեսնենք գործող մեխանիզմները, ինչպիսի ձևով են աշխատում եւ վերջը ուր է բերում, այսի հո հենց այնպես օդի մեջ չի գրածես քաղաքական հետազոտությունների կենտրոնի տնօրենի պրոտոկոլները, հենց այդպես հո չի գրած։ Պետք է նախ շնորհակալություն հայտնել, որ այսքանը գրելա, որի մենք կարողացանք կարդալ եւ հասկանալ եւ ձեզ բացատրել։ Բա որ չգրեր, գրեր մեր հեռախոսի համարն է, ինչ ձեր նամակները ուղարկեք, ինչ email-ով։ Բա որ այդ աներ, ու ոչ մի բան, հետադարձ կապ չկա, մտքերը անհասկանալի են, գործողությունները դժվար ըմբռնելի։ Այս անգամ ավելի դժվարանար ամեն ինչ, բայց քանի որ տվել է իր ծրագրերը, որտեղ մենք հստակ տեսնում ենք ինչ արել, արդեն հեշտ է մոտենալ խնդրին։ Հիմա տեսնենք այդ այն տեղը, որտեղ մտտողները կապսոսան, որ լույս աշխարհ են եկել։ Տեսնենք առաջի ափսոսաղներից մեկը ով է։ Ազգային խայտարակության պատկերասրահ։ Պատկերացնեք, ազգի խայտարակությունները այդտեղ կախած են իրենց նկարներով։ Գլխավոր ազգային խայտարակության պատկերասրահ հայ ակադեմիական պետական կապելլա։ Երկչախմբի մասին է խոսքը։ Պետական կապելլայի, ակադեմիական, հայ։ Փրկություն չի լինելու։ Վերնագիրն է դա, որովհետև այստեղ ասում եմ, խիստ կապսոսա, որ լույս աշխարհ է եկել։ Հիմա էլ գրել է վերնագիրը, փրկություն չկա, ասում, արդեն ընկած է ստեղ։ Տարտարոս է սարքել, դժոխային խուց։ Հիմա տեսնենք ում է բռնել այդտեղ։ Չեքիջյան Հովանես Հարությունի ծնվել է 23-ը 10-րդ ամիս 1928 թիվ։ Թվաբանությունը ասում է, որ հոկտեմբերի 23-ին 81-ը լրանալու է, մտնելու է 82-ի մեջ Չեքիջյան Հովանեսը,
Այսինքն պետք է չպատկերացնեք, որ անդամալուց մի ծերունի է, որը որ հազիվ շարժվում է։ Շատ երիտասարդ 81 տարեկան մարդ է, որ հետևից են ընկե։ Ինչ վտանգ կա։ Ես երեք ասացի, որ ելույթ է ունեցել տրանսպորտի անվտանգության, երթևեկության հարցերով եւ ասել են, որ այս օրենքները պիտի տարածել բոլորի վրա, անկախ նրանից իշխանության ներկայացուցիչ են, մտավորական են, հասարակ ժողովուրդ են, անցորդ են, բոլորը օրենքի առջև վատ բան ասե, չէ, լավ բան ասե։ Բայց շատերը թյուրիմացաբար կկարծեք, թե համարձակվել է իշխանություններին ասել, որ ձեր կողմնապաշտությունը պաշտոնյաների եւ մնացածների, որոնք կարող են խախտել երթևեկությունը բան, պիտի պատժվի եւ նրանք թշնամացել են եւ այս քաղաքական հետազոտությունների կենտրոնի տնօրենը Արտյոմ Խաչատրյանը ընկել է հետևից եւ նրան անմիջապես վերցրել է դրել է խայտարակության պատկերասրահ։ Միթե այդքան էժանա այս պատկերասրահը, ես շատ թանկ է, սա դժոխից էլ թանկ պատկերասրահը, հենց այնպես մարդը պատահական չի գնի։ Ինչն է պատճառը Հովհաննես Չեքիջյանին, այդ 81-ամյա ծերունուն, որը արժեքներ է ստեղծել ժամանակին, ասենք, գցել այդտեղ, պատճառ պիտի լինի։ Մանավանդ որ ոչ միտեղ ոչ գրում է, ոչ խոսում է, ոչ մի բան չի անում, բայց մի բան պիտի լինի, եւ մենք պիտի տեսնենք, թե ինչպես Չեքիջյանը պիտի որ ընկներ պատկերասրահ, եւ այս սրա տեխնոլոգիան, որը պիտի աղար Չեքիջյանին, միտում ունի, հետեւաբար կբացվի, որ այս լաբորատորիան խիստ կապված է այսօրվա քաղաքական իրադրությունների հետ, որովհետեւ քաղաքական հետազոտությունների կենտրոնի տնօրենն է այս պատկերասրահի տերը։ Ներկայացվում է Հովհաննես Չեքիջյանը այդտեղ ծնվել է 28 թվականին հոկտեմբերի 23-ին Ստամբուլ, Թուրքիա։ Սա գրված է 3 ամիս առաջ, սա հունիսի 16-ին, եթե չեմ սխալվում։ Այսինքն 2 ամիս հետո պետք է մեջտեղ գար հայ-թուրքական հարաբերությունների այս բալամուտը։ Այս մարդը պիտի չմասնակցեր այդ բալամուտին, որը ծնվել է Թուրքիայում եւ Ստամբուլում։ Ինչու՞։ Նա կարող է մեզ բերել հայ-թուրքական բարեկամության մերձեցման տարբեր տարբերակներ, ասեր. Ես Թուրքիայում ծնված հայ քաղաքացի եմ, կյանքիս կեսը ապրել եմ Թուրքիայում, կեսը ապրել եմ Հայաստանում, եւ հայերի թուրքերի մեջ տարբերություն չեմ տեսել։ Բարեկամության համար նպաստավոր իմ երաշխիքներն եմ տալիս։ Արդյոք եթե այդպիսի բան ասեր, ինքը կընկներ պատկերասրահ։ Մտածեք։ Ուրեմն ինչ որ մի բան այն չէ, եւ ինքը կարեւոր է պատկերասրահում ազգային խայտարակության իր 81-ամյա հասակում հայտնվել, որովհետեւ Ստամբուլում է ծնվել եւ Թուրքիայում։ Ինչ որ մի բան այն չի այսօրվա հետ։ Շարունակենք։ Խորհրդային երգչախմբային դիրիժոր, խորհրդային, այսինքն մի կնիկ է դնում վրա խորհրդային, սովետական երգչախմբային դիրիժոր։ Ոնց որ ասես, դուք ինչ եք, սովետական դպրոցի ուսուցչուհի։ Վայ, ինչ սարսափելի բան է, սովետական, հա, սովետական։ Հետո սովետական գործարանի բանվոր, վայ, դրան ծախմախ մասնագիտություն չկա։ Սովետական բանակի զինվոր, այս սրիկայի մեկը։ Տեսեք սովետականը ոնց է ազդում։ Հիմա սա սովետական երգչախմբային դիրիժորը արդեն ներկայանում ենք։ ԽՍՀՄ ժողովրդական արտիստ, ԽՍՀՄ 10-րդ, ԽՍՀՄ 9-րդ գումարումների գլխավոր գերագույն խորհրդի պատգամավոր։ Սովորական պայմաններում պիտի ասենք հարգված մարդ է եղել, չէ՞, բայց այստեղ անպատվություն է ներկայանում։
սովետի падգամավոր ա եղել, հա, ուրեմն վայ, սովետի ժողովրդական արտիստ ա եղել, վայ, արդեն ընթերցողը ասում եմ, այս հրա տեղը խայտարակություններ հետս պատկերասրահում ա, տեսեք, կենսագրությունն ա ներկայացում դեր, շատ անմեղ ձևով։ 1951 թվականին, երբ նա 23 տարեկան էր, ավարտել է Ստամբուլի կոնսերվատորիան, պահո, 1953 թվականին, երբ նա 25 տարեկան էր, Փարիզի Էկոլ Նորմալը, որտեղ ավարտել է, պարապել է Ժֆուրնեի մոտ, իսկ 1961-ին, երբ նա 33 տարեկան էր, մարդը մեծանում է Թուրքիայում, սովորել այնտեղ բան, ճանաչում է Թուրքիան, աշխարհում ամենալավ ճանաչողը էսա, նա կարող է ասի, Թուրքիայում այդ թվերին ինչ էր, ոնց էր, այս կողմ են կողմ, չնայած այստեղ պիտի նշվի, որ ինքը ընկնում է պաշտոնական պատմագրության կեղծ վկայի դերում, եթե հանկարծ ձեռնատու բաներ չասի։ Հետևաբար, բայց դե տեսնում ենք մարդը 61 թվին Թուրքիայում է, Ստամբուլի կոնսերվատորիայի ասպիրանտուրան է ավարտել։ Okay։ 1946-ից 60 թվականները Ստամբուլի պետական երգչախմբի գլխավոր դիրիժորի տեղակալն էր։ Այ քեզ բան, ինչ պետք է վերջը չենք հասկանում։ 1961 թվին ապրում է Հայաստանում։ 33 տարեկան հասակում Հայաստան է եկել, Քրիստոսի տարիքում։ Ուրեմն պիտի խաչվի, Քրիստոսը Թուրքիայից եկել Հայաստան։ Եվ այդ թվականից էլ ԽՍՀ պետական ակադեմիական երգչախմբի գլխավոր դիրիժորն է։ Ոնց է Թուրքիայի կոնսերվատորիա, Փարիզ, Թուրքիայի օպերա դիրիժոր, այս կոմենկով 61 թվականին թողել է եկել Հայաստան, 33 տարեկան հասակում։ Այդպիսի դեպք կա աշխարհում։ Կամ Թուրքիայի լրտեսա, այս մարդը, որ 33 տարի գիտակից, կամ էլ հայրենասեր, չէ՞, ուրիշ ձևով ինչի պիտի գա։ Ինչի չի գնացել Փարիզ, լավ էլ տեղը գիտեր, դիրիժորություն անել։ Այնքան հայերեն գնացել Գերմանիայում են դիրիժորություն անել, թող գար Նյու Յորքի մետրոպոլիտենում, լեզու գիտի, ամեն ինչ գիտի, թուրք համայնքն էլ եռում ամենտեղ, ինքն էլ Թուրքիայի քաղաքացի է, ինքը իր հացը, ջուրը, մասնագիտություն, չի եկել 61 թվականին Հայաստան, ու դառել պետական երգչախմբի դիրիժոր։ Մի նպատակ կա, չէ՞, կամ լրտեսա, կամ հայրենասեր։ Հիմա տեսնենք այս ոնց անգել ես լրտեսը պատկերասրա։ Եթե Թուրքիայից եկած լրտեսը հիմա բնես խայտարակ պատկերասրա դնես, հայ թուրքական բարեկամների հերը կանից ես, չէ, որտեղ հիմա մենք այդպես բան անելու իրավունք չունենք։ Ստես եզրակացությունը Հովհաննես Չեքիջյանը խայտարակ պատկերասրա ընկել խայտարակության, որովհետև հայրենասերը Թուրքիայի հայ հայրենասեր եկել է Հայաստան։ Արդեն եզրակացնում ենք, որ սա գլխին ամպեր են պտտվում։ Եթե ինքը լիներ, նորից եմ ասում, Թուրքիայի շահերի պաշտպան, այսօր նրան պիտի դրվեր կանաչ ճանապարհ, հեռուստատեսության պիտի խոսեր, որտեղ պատմեր 33 տարի ապրել եմ Թուրքիայում։ Այդ տարիների ընթացքում իմ գլխից մի մաս չի պոկվել։ Չնայած մեր կրած դժվարություններին ցեղասպանության ժամանակ թուրք Աթաթուրքի կառավարությունը, որի ժամանակ ես ծնվել եմ եւ տեսել եմ, թե ինչպիսի բարգեւաճում ապրեց Թուրքիան, եւ ինչպես միջազգային հանրություն, ես այդ ճառն եմ ասում, որը չի տեղ ունեցել։ Եվ աճետ եւ բոլոր հայ ժողովուրդը պետք է հավատար, չէ՞, Չեքիջյանի ասածին, ինչ որ ասեր թուրքանպաստ։ Հա պետք է ասեր, մարդը ճիշտ է ասում։
Ուրեմն հայ-թուրքական բարեկամությունը ամենալավն է։ Վկա բան կա, Թուրքիայի քաղաքացի է խոսում, ակչամ, մակչամ, չանգիզ, դունգիզ, մունգիզ չեն խոսում։ Հայը կյանքի կեսը ապրել է, երիտասարդ ստեղծագործական տարիները այդտեղ, լավ տեսել է, են էլ են թվերին։ Պատերազմ, Թուրքիան Գերմանիայի հետ դաշնակից է, հո, ֆաշիստական։ Իգնել դե խելքը գլխին երիտասարդ է վերջը։ 61 թվին հայտնվել է մեր մոտ, սրա բերած ինֆորմացիան կամ թուրքանպաստ պետք է լինի կամ հակառակը, ուրիշ ձևը չկա։ Եթե թուրքանպաստ եղավ, այսօր ելույթ կուներար հեռուստատեսությամբ եւ կասեր. այսօրվա մեր փրկությունը հայ-թուրքական հարաբերությունների նոր ժամանակակից ձևերն ու մեթոդներն են, որը մեր երկու ժողովուրդներին կբերի փայլուն ապագա, սահմանների ճանաչում եւ հասկանալի է։ Ուրեմն այս մարդը այդ բանը չի ասել ու չի էլ ասելու։ Բա ինչ է ասել, չգիտենք, բայց արդեն քննում ենք, որ էսի դեմ է եղել ուրեմն հայ-թուրքական հարաբերություններին, բայց քանի որ առաջի վկան է եւ իր ասածը ավելին արժի, քան Սոս Սարգսյանինը, Պարուր Սևակի, Շիրազի ողբերը, զանգակատունները, մանգակատունները, սրանք լոլոներ են, գեղարվեստական գործեր, սա վկա է, սա շատ վտանգավոր է։ Ուրեմն սրա ձենը, սասը, պիտի կտրել այնպես, որ եթե որ գա օգոստոսի 31-ը, ինքը իրա յուղի մեջ արդեն լրված տապակված լինի ազգային խայտարակության պատկերասրահում։ Շունչը կտրված, ընկած, փչացած, ոչնչացած, որ երբ որ հայտնվեն մանրապճեղները, բիզնեսմենները, անողնաշարները, անգլուխները, տեսակ-տեսակի անանաները, ինքը չկարողանա վեր կենա ասի, ախր ես ինչ եք անում է, բա մի հատ ինձ չեք հարցնում, որտեղից ուր է մեկ է, խե մեկ է, ինչ եմ արել, ոնց է եղել, ոնց է եղել, սաղը պետք է ասեն, ձենդ կտրի, սասդ կտրի, նստի տեղդ, բայց ոնց պետք է ասեն, ահա, տեխնոլոգիա, նանոտեխնոլոգիա, հայտնված է ազատամտությունը, որին իջեցում է տեխնոլոգիան, Չեկիջյանին մեջտեղից վերացնել, տեխնոլոգիան ասում է, ոնց, ազգային խայտարակություն, որտեղից ինքը պետք է նստի եւ անիծի իրար լույս աշխարհ գալը, ինչ թուրք-հայկական հարաբերություններ գնա վերլուծի մարդկանց ասի, արդեն եթե բերանը մի բաց ասի, բացի որ մի բանը ասեն, հա, գիտենք, ազատամտությունը մասին ընենց էր գրել, ինքը ասի ախր այդպես չի բան, ասեն, ոչ, ազատամտությունը մի այնպիսի թերթ է, որը ոչ իշխանությանն է խղճում, ծառայում, ոչ էլ ընդդիմությանը, նա շատ չեզոք արդարացի ազատ մտածողություն ունի, այս ասողն էլ չի կարդացել ազատամտության այս տրակտատը, որտեղ ասում է Հայաստանն աշխարհում եզակի երկիր է, հիմնված է կեղծ արժեքների վրա, այստեղ ամեն ինչ կեղծ է, հիմնը, զինանշանը, դրոշը, պաշտոնական պատմագրությունը, աստվածությունները, արվեստը, մշակույթը, եղածը, չեղածը եւ պետք է ոչնչանա։ Էսի չի կարդացել այդ մարդը։ Ինքը կարդացել է տարօրինակ բաներ։ Շարլ Ազնավուրին գովել, այն մուսին հանել բարձացնել, ընդ փառաբանել, այն մուսին խեղդել ջրում, ստեղծել աժիոտաժ, որ մենք արդարացի ձևով ազգայիններին բարձրացնում ենք, ապազգայիններին, Հայաստանի բնակիչների տառապյանք պաշտճարողներին բախում ենք ազգային խայտարակություն։ Եվ այս ոչխար ժողովուրդը ուտում է այս չոբանի խոտը, որտեղ մտածել չգիտի։ Որս ոնց հալում, որ սենց հալում։ Շարժվենք կենսագրության հետևից։ Այդ թվականից ԽՍՀ-ի պետական ակադեմիական երգչախմբի գլխավոր դիրիժորն է 61 թվից Չեկիջյանը։ Նրա ղեկավարությամբ կոլեկտիվը մեծ վարպետությամբ կատարում է դասական ժամանակակից հայ կոմպոզիտորների ստեղծագործությունները։ Հայկական ժողովրդական երգեր,
օպերաներից հատվածներ, ոնց թե հայկական ժողովրդական երգեր եք, հա, կատարում, հա, դրոշը եւ զինանշանը, կեղծ արժեքներ եք ստեղծում, շատ լավ, հիմա տեսնենք ինչ ալելու։ Նրա ղեկավարությամբ, այսպես ղեկավարում նաև սիմֆոնիկ համերգներ, ելույթ ունենում ԽՍՀՄ խոշորագույն նվագախմբերի հետ, հյուրախաղերով հանդես է գալիս արտասահմանում, հեղինակ է երաժշտական ստեղծագործությունների, այդ թվում գարնանային անուժներ, տոնական ձոն, վոկալ սիմֆոնիկ պոեմների, 73-77 թվականներին դասավանդել է, համել դասախոսը, Ռոմանոս Մելիքյանի անվան ուսումնարանում, 75-ից Երևանի կոնսերվատորիայում, 82-ից պրոֆեսոր է։ Պետական մրցանակ է ստացել 70 թվին, Հայաստանի և սովետական 75-ին և գրողն էլ Զարուբինն է, սա կենսագրությունն է իրա։ Հիմա տեսնենք այս հետազոտությունների կենտրոնի խմբապետը քաղաքական ինչ է ասելու։ Այս ամենը կարելի է կարդալ խորհրդային երաժշտական հանրագիտարանում, որովհետև մեկիդ վրա լավ տպավորություն թողեց Չեքիջյանի կենսագրությունը, թե վատ, չգիտեմ, բայց քանի որ ինքը մտնում է պաշտոնական պատմագրության մեջ, պիտի ոչնչացվի։ Բա ոչ չեն թողի, ասենց լավ բաները, ասենց հայի մասին խոսակցությունը մտնի էնցիկլոպեդիայի մեջ ու դες մնա, հա։ Պատմությունն էլ գան կարդան, ասեն, հայերը հələ տես է Թուրքիայում ծնվում են, ինչպես Կոմիտասը։ Գալիս են Հայաստան, տես ինչեր են անում։ Կոմիտասը Թուրքիայում ծնվել է, հայեր են խոսալ, չգիտի, հետո հայկական երաժշտությունն է բարձրացրել, տարել, աշխարհին զարմացնել։ Դրանց էլ հերթը գկա ազգային խայտառակության պատկերասրահում։ Հիմա սրանք պիտի աշխատեն, որ գտնեն, թե ինչով էր զբաղված Կոմիտաս վարդապետը, երբ սովորում էր Գերմանիայում։ Այնտեղ կգտնեն համապատասխան կանայք, որոնք կասեն, մեր հիշողություններում Կոմիտասը մի փչացած մարդ էր։ Գալիս էր մեր պայուսակներից դրամը գողանում էր, գնում էր, ուզում էր իր գլխին մազ աճացներ։ Եվ էսի կդառնա արդեն Վազգեն Սարգսյանի դեմ ոնց որ գրած է Կոմիտաս վարդապետի խայտառակությունը։ Պահո, սպասվելիք է, Չեքիջյանից սկսվել է արդեն։ Հիմա սա գրումը այս կազմվել է 1970 թվին, 78 թվին, 78 թվին գրված Չեքիջյանի կենսագրությունն, երբ մարդը 20-50 տարեկան է։ Եթե տարիներ հետո կազմվի նոր հանրագիտարան, ապա նույն անվան դիմաց կարելի կլինի հայտնաբերել մոտավորապես հետևյալ բովանդակության գրառումը, այն ինչ որ ասեցի Կոմիտասի համար, որ պիտի ստեղծվի նոր հանրագիտարան, որտեղ խայտառակվի Կոմիտասը Գերմանիայում իր կանանց հետ գործողությունների համար։ Պիտի հայտնաբերեն Չարենցի բանաստեղծությունները Սերային, ով հայտնաբերեց։ Ոնց եկավ հասավ Ամերիկա։ Այդպես էլ կհայտնաբերեն եւ Չարենցին փչացնեն։ Հախ այդ Չարենցին խուժան բաներ ա գրե, հա։ Հետ մեկ Կոմիտասին էլ հերթը կհասնի։ Հələ սպասեք, հələ Մուղատ, հələ Չեքիջյանինն է։ Եվ ինչ է սրա։ Ասма հանրագիտարան որ հետագայում լի, նա կանխատեսում է որ հայությունը կործանվելուց հետո այս արժեքները վերացնելուց, ոչ թե կանխատեսում է ծրագիրն է իրագործում։ Զինանշան, կրոն, մրոն, այս ծաղը վնանալուց հետո մի հատ հանրագիտարան կլինի։ Եվ այդ հանրագիտարանում գրված այս մարդկանց մասին տվյալները Կոմիտասի, Շիրազի, Սևակի, Պաշտոնյաների, մշակույթի, բանի ամեն կաթողիկոսների, ֆիլանի մասին այդ հանրագիտարանում կգրեն ոչ թե սենց, ոնց որ հիմա ես ձեզ կարդացի, այլ օրինակ Չեքիջյանի մասին կգրեն այսպես ու գրում է Չեքիջյան Հովանես Հարությունի նոր հանրագիտարանի մեջ, երբ որ հայությունը կոչնչանա, կառաջանա փաստ հայագիտության կեղծումները բան, չէ՞, տեսեք ինչ է, իրար հետ ինչ է կապված։ Հովանես Հարությունի Չեքիջյան 23-10-րդ ամիս 1928 Ստամբուլ հարցական կողքը գրած է Երևան։ Յանի ինչ չենք հասկանում։ Նոր մեթոդ է, որ կարդացողը չհասկանա Ստամբուլ հարցական նշան Երևան։ Հայոց համազգային խայտառակություն։ Այդպես կգրվի։
կարողացան խորհրդային Հայաստանում ձեռք բերել մեծ դիրիժորի համբավ, կարողացավ խորհրդային Հայաստանում ձեռք բերել մեծ դիրիժորի համբավ, այսինքն խորհրդային Հայաստանը այնքան այլասերված փչացած էր, որ ընդամենը մի թեթև ջանք ես թափում ու դառնում ես մեծ դիրիժոր։ Տեսեք, այսպիսի էնցիկլոպեդիա պիտի հնարի եղեր գրեն հետագայում։ Այն եզակի խմբավար էր, որ իր մեկ դարը բոլորեց իբրև Հայաստանի ակադեմիական երգչախմբի ղեկավար, շարունակելով պաշտանավարել անգամ երաժշտական լսողություն ու հիշողությունը կորցնելուց հետո։ Տեսնում եք, չէ՞։ Բոլոր մրցանակների դափնեկիր, բոլոր իշխանությունների ֆավորիտ, հզոր կոմերսանտ, որ երգչախմբի անունով կարողանում է ամեն տեղերից գումարներ ներգրավել, համալրելով շվեյցարական բանկերում սեփական հաշիվները, հələ դուք պատկերացրեք ինչ ասում։ Միաժամանակ կարողանալով բոլորին հավոզել, որ մեկ կոպեկ անգամ չունեմ։ Հաջողությամբ իրականացրել է նաև արտասահմանում մշտական բնակչության մեկնել ցանկացողների երազանքները, երկրախմբի միջոցով կազմակերպելով մարդկանց բարեհաջող տեղափոխում արտերկիր, այսպեսով նպաստելով 1975 Հելսինկյան եզրափակիչ ակտի պահանջներին կատարմանը, հանձինս Չեքիջյանի հայ երաշտարվեստը ձեռք բերեց անգերազանցելի բանսարկուի, որի շնորհիվ գոյությունը դադարեցրեց Հայաստանի Հանրապետության պետական ակադեմիական կապելան, եւ այս գրողը Լուսինե Կեսոյանն է, Կեսոյան, այսինքն Լուսինեն սրա հորը, Լուսինեի հորը բաժանել են երկու մասի, Կեսենար է, եւ իր հոր պատվին դրել են Կեսոյան, այսինքն կես մարդ է գրողը, այս ինչ որ գրել է Չեքիջյանի դեմ, այսինքն այս Արտյոմ Խաչատրյանի թղթակիցն է, այս կես մարդանոցը, Լուսինե Կեսոյանը։ Տեսակ, շատերի համար իսկապես Չեքիջյան անարարկելի հեղինակություն է, մարդ, որը կենթանության օրոք արդեն լեգենդի պես մի բան է, որ կարողացել էր իր կապելայի անունները դարձնել մի ամբողջություն, մարդ, որը պայմանավորվում է աշխարհում մեծ համբավ ունեցող ակադեմիական երգչը, բայց թե ինչ է թաքնված այն ամենի հետևում, ինչ է կատարում վարագուրի ծայնկով, հայտնի է միայն քչերին։ Չեքիջյանն իր երկարակեցությունը պարտական է դրանով, որ ողջ կյանքի ընթացքում վարագուրի ծայնկով եղածը կարողացել է հաջողությամբ ծածկել, հանրությանը երևալ միայն իբրև անգերազանցելի մայեստրո։ Ահա քեզ ձեզ ազատամտություն կոչված դրսից, ներսից, կողքից, աջից, ձախից ղեկավարվող մի ամբողջականության հետ, որը ձեզ բացատրեցի նպատակը ինչ է։ Նպատակը Չեքիջյանին հարվածելը կամ Արամ Սիմոնյանին հարվածելը, որոնք այս տարվա մեջ են բոլորը տեղի ունենում։ Էլի լիքը մարդիկ կան, գնացեք նայեք, թե որ էթալու արժանի չի այս բանը, ռեյտինգը կբարձանա սրա, որ ազատամտություն են այցելում, որպեսզի թքեն այս մարդու ճակատին, որ իրան դրել է քաղաքական հետազոտությունների կենտրոնի տնօրենի։ Եվ ինչ է կատարում։ Մի հանձնարարություն։ Նրանք, որոնք այս կամ այն պատճառով տարիների ընթացքում կուսակցական կլինեն, չեն լինի, դիրիժոր կլինեն, բանաստեղծ կլինեն, այս կլինեն, մտավորականությունը ինչպես ապրիլի 25-ին պոլիսում կատարեցին, գլխատել հայ ժողովրդին, որովհետև նրանից հետո մի քանի կարճահասակ քաղաքական գործիչներ եւ կարճամիտ կարող են գրիչի հարվածով Հայաստանը շարժել, գցել, ճզմել, ինչ ուզեն անել։ Հասարակական կարծիք չի ձևակերպվելու։ Այսինքն այսօր Հայաստանում իրադրությունը շատ ծայրահեղ է։ Լինել չլինելու հարցը հասարակության կարծիք չկա, որովհետև այս թերթը
նախապես գնդակահարել է իր խայտարակության բանում, նրանց մի մասին, որոնք կարող են խոսել։ Սարսափը մնացած տարածվել է մեծների վրա։ Ով որ դուրս գա հայ թուրքական բարեկամության այս ճակատամարտի վրա, որ ասի, ես ինչ եք անում այս սրիկաներ, ումից եք հարցրել, ով է ձեզ իրավունք տվել, որտեղից եք եկել, ես դուք ումը խաբեցիք այս ամեն ինչով, փոքրը դեմ տվիք մեծն եք տանում, ես ինչ արեցիք, այս բանը տեղի չունենալու համար, ահա թե ինչ է կատարվում։ Եվ Չեքիջյանը ոչ մի բան չի խոսացել։ Մենակ երթևեկության ժամանակ այդ ասել, որը հիմք չի հանդիսանում եւ բոլոր եզրակացությունը գալիս է, որ նա տրամադրություն է հայտնել ինչ որ տեղ, որ հայ-թուրքական հարաբերություններին դեմ է ինքը եւ այդ նրա դեմ լինելը շատ ավելի վտանգավոր է, քան թե ամբողջ դաշնակցության դեմ լինելը, որովհետեւ դաշնակցությունը քամինես կողմ, քամինեն կողմ կապ չունի։ Նրան ինչպես ասում են, հետևը գլխի տեղը չգիտի, հետույքը։ Գլուխն էլ չգիտի իր հետույքը որտեղ ինչով է զբաղված։ Այսպիսի իրավիճակ է։ Հետևաբար մեկ Հովհաննես Չեքիջյանը շատ ավելի վտանգավոր է, որտեղ նախ ինքը հեղինակություն է եղել անբասիր մշակույթի աշխարհում։ Տասնյակ սերունդներ են անցել ձեռքի տակով, երկող, որոնք ընտանիքներ ունեն, շրջապատ ունեն, կրթված մարդիկ են եւ բան, հասարակություն է։ Եվ տեխնոլոգիան ասում է, խփում ես մի հոգու լիդերին եւ քանդվում է ամբողջ հասարակարգը։ Շատերը հիմա չեն ուզենա Չեքիջյանի հետ ինչ որ հարաբերություն ունենալ։ Նույնն է ինչ որ ասենք բերիական շրջանում, ստալինյան չասենք, երբ որ մեկին բռնում էին հակասովետիզմի մեջ, բարեկամները վազ էին գալիս։ Ասում էին, թե մենք չենք իմանում, ծանոթ չենք, տուն տեղ չէին հետում, Սիբիրեն աքսորը չեն մոտ գալի, որտեղ կասեն, ախ դուք դրանց հետ եք։ Չեքիջյանին խփելով ինչ դուրս եկավ։ Դուրս եկավ, որ ազգային խայտարակության բաժինը, որի մասին գրված է, այստեղ նրան կախելով ի ցույց բոլորի, նրանք պիտի Չեքիջյանի շրջապատում առաջացնեն դատարկություն։ Եվ ոչ մեկը չի գալու ասի, կամ մի հատ ինչ-որ թերթ չի ծպլտալու, կամ մի հատ հոդված չի հայտնվելու, որտեղ դեռ գրողը պիտի վախենա այս թափ թխից, որ իրան հայտարարել է քաղաքական հետազոտությունների կենտրոնի տնօրեն եւ սրա հետևը կանգնած ֆինանսական օլիգարխա կառավարության ներկայացուցիչը դրանից պիտի վախենա, որտեղ ասում է հենց կանեն, որ ասում է լույս աշխարհ գալներդ փոշմանեք։ Եվ չկա մի հատ ուժ այսօրվա դրությամբ այս լակոտին կարգի հրավիրելու եւ մարդկային տեսակետից եւ քաղաքացիական օրենքների տեսակետից ցանկացած բանով չկա։ Սրանք հասել են իրաց նպատակին, սրսկելով, թմրեցնելով, կաշառելով, խառնելով, փչացնելով, զինանշան, հիմն, դրոշ, ամեն ինչ տվել են գետնի վրա։ Ոչ մեկը վախենում է։ Եվ ես այսօր գիտեմ վախեցած են։ Հերթով եմ ասում։ Նախարարություններում նախարար, տեղակալ, վարչություններում պետերը, խորհրդարանում, ազգային ժողովում, հանձնաժողովի նախագահները, դատախազությունում են վախեցած, դատարաններում են վախեցած, ամենտեղ վախեցած են։ Ինչու՞։ Որովհետև այս իժի ձագը փաթտվել է անմեղ մի հատ մարդու Չեքիջյանին եւ հասարակությունը դիտել է այդ մարդու տառապանքները եւ հասարակությունը վախեցած է, որ այս մի թզուկը կծել է մի հսկա մարդու եւ նա անշարժացել է, պարալիզվել է, բա մեզ ինչ կանի, որովհետեւ ինքը գրել է, ով որ հանկարծ սենց կանի, ես նրան են նենց կանեմ, որ լույս աշխարհ գալը կփոշմանի,
Եվ հայ հասարակությունը Հայաստանում չի ծնել այսօր մեկը, որ մի գունդ ջուր վերցնի ձեռքը վարդեվարի տոնին, ասենք մի 2 կիլոգրամ, 2 լիտր ջուր վարդեվարի տոնի ժամանակ մոտենա այս քաղաքական հետազոտությունների կենտրոնի տնօրենին եւ ջրով խփի մի հատ գլխին վարդեվարի տոնի կապակցությամբ նախապես սառեցնելով այդ ջուրը սառույցի աստիճան։ Երբ սա կընկնի, այս իր թուղթնել ձեռը վարդեվարի տոնակատարության ժամանակ, որտեղ նա աստվածությունների պանթեոնների դեմ է այդում, դատարանում այս մարդը կասի, ես նրան ջրով եմ խփել։ Ամառվա կեսին ջուրը հանկարծ սառույց է կտրել աստվածների միջնորդությամբ եւ նրա ցնդածությունը, որ հիմա խելքը գլուխը չի 2 լիտր ջրով խփվելուց հետո կամ գլխին ցանել եմ այդ ջուրը, իրավաբանորեն ինձ ազատում է բոլոր պատասխանատվությունից, վարդեվարին ջրով ցողել եմ նրա դատարկ գլուխը։ Սանով ավարտենք այսօրվա հաղորդումը։ Ստեսություն ձեզ։